Բարի երեկո, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում առկա զարգացումները հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք փորձագետ վերլուծաբան Կարեն Բեկարյանի հետ։ Բայց ես պարոն Բեկարյան, շնորհակալ եմ հրավերնությունելու համար։ Պարոն Բեկարյան, այս երկու օրերին կամ վերջին մեկ ամսվա ընթացքում բավականին զարգացումներ տեղի ունեցան Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում, և Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներն են երեկոյան Բրատիսլավայում հանդիպել, 3:30 ժամ է տևել հանդիպումը, դրանից առաջ Բաքուն ԵԱԿ նախարարական հանդիպմանը շրջանառության մեջ դրեց Ղարաբաղի հարցով իր դիրքորոշումը, որին Զորապ Մնացականյանը իր ելույթում արդեն պատասխանել է, ասել է, որ մեզ համար դա ոչ ընդունելի, անընդունելի տարբերակ է։ Ինչ է կատարվում, պարոն Բեկարյան, սկսենք վերջից։ Երևի ստիպված կլինենք վերջը ավելի լավ հասկանալու համար մի քիչ հետ դառնալ, կարծում եմ, որպեսզի այդ տրամաբանական շղթան չկորցնենք։ Եթե մեկ բառով ինչ է տեղի ունենում, ունենք բավականին բարդ իրավիճակ, ունենք բավականին խճճված իրավիճակ, և առնվազն բանակցային սեղանին ունենք սուր իրավիճակ, հա, ասենք այսպես։ Բայց փորձենք երևի ամեն ինչին անդրադառնալ հերթով։ Դուք նշեցիք, որ իրադարձությունները բավականին արագ զարգանում են վերջին օրերին կամ ամսվա ընթացքում, բայց ես ուզում եմ, որ մենք շատ հստակ պատկերացնենք իրադարձությունների զարգացման այսօրվա տեմպը, ինքը ուղղակիորեն կապված է այն ժամանակահատվածի հետ, որը ստեղծել է իրավիճակ, որպեսզի այսօր ունենանք այս տեմպը, հա, այսպես փորձեմ ձևակերպել։ Սա համար երևի մի փոքր պիտի հետ դառնալ, հա, ուրեմն ժամանակին տարվա ավել կտրվածքով, հա, երբ ասում էինք, որ կա ահա որ մեծ խճճում բանակցային գործընթացի, դիրքորոշումների, մոտեցումների և այլը, անընդհատ տարբեր օպոնենտներ կրկնում էին նույն բանը, որ ոչ մի խնդիր չկա, ոչ մի պրոբլեմ չկա, ինչ է պատահել, ինչն է նոր, ի դեպ հիմա էլ են դրա մասին խոսում, ինչն է նոր։ Հիմա ես կարծում եմ, որ երևի թե կարիք կա այդ ամենը ինչ-որ իմաստով դարակներին դասավորելու և հասկանալու, այդ թվում հասկանալու ինչն է նոր, հա։ Ուրեմն առաջինը, մենք վերջին շրջանում ականատեսը եղանք Ռուսաստանի Դաշնության դիվանագիտական ջանքերի բավականին ակտիվացման, այդ թվում մենք ունեինք պաշտոնական հայտարարություններ բավական բարձր մակարդակով արտգործնախարարի, արտգործնախարարության խոսնակի, որ Ռուսաստանը իրականացնում է իր առաքելությունը որպես միջնորդ, թե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափում և թե իր ազգային մակարդակով։ Այս ակտիվությունը տեսանելի էր, եթե մենք այս ակտիվության վերջի ամենաթարմ շտրիխերը ֆիքսենք ուղղակիորեն, դա արտգործնախարար Լավրովի այցն էր Երևան, և ընդամենը մի քանի օր առաջ Նախաշեմին, միանգամից Նախաշեմին, Բրատիսլավայում տեղի ունեցող ԵԱՀԿ նախարարների խորհրդի նիստի, նաև այցը Բաքու։ Ինչ կարելի էր ամրագրել այս այցից, որովհետև տեսեք, մենք բոլորը շատ լավ պատկերացնում ենք, որ այն ինչ կատարվում է բանակցություններում և առկա է դիվանագիտական սեղանին, պայմանական ասած, ինքը հիմնականում մնում է փակ։ Նրա բաց լինելը տրամաբանական չի, ի դեպ ասեմ, և իհարկե այն պոպուլիզմը, որ ունեին այս իշխանությունները առաջին օրվանից, որ լայվ կմտնենք բանակցային սեղանի, չգիտեմ, ձեր ուզածը կտանենք այնտեղ, կփոխանցենք, հետադարձը հրապարակ կբերենք, սրատակ ոչ մի իմաստ ու տրամաբանություն չկա, և միայն, այսպես ասեմ, հա, պարզ հասարակ խնդրից հեռու մեր համերկրացիները, համակաղակասները, ազգակիցները կարող էին դրանից իրոք ենթադրություն անել, որ կարող է հանկարծ այդպես պատահել։ Փակը փակ, հասկանալի է, որ բանակցությունները պետք է փակ լինեն, բայց չափից դուրս փակ չեն, այսինքն մենք 3:30 ժամ խոսել են, մենք չգիտենք, թե ինչ են խոսել։ Հետևաբար ես ցավում եմ իրոք, եթե կային մարդիկ, որոնք այդ պոպուլիզմը լուրջ էին ընդունում, ինչպես ամեն հարցում, նույնպես էլ այս հարցում, և հետևաբար այդտեղ լիակատար բացություն լինել չէր կարող շատ պարզ էր, հա։ Հիմա, երբ որ դու չունես այդ լիակատար բացությունը, դու որտեղից ես վերականգնում պատկերը իրավիճակի կամ զարգացումների, հա, խնդիրը շատ պարզ է, այդ դեպքում պատկերը վերականգնելու համար դու ստիպված ես լինում դիմել հարակից գործիքների, այսինքն առաջին հերթին միջնորդների կեցվածք, պահվածք, թշնամու կեցվածք, պահվածք, թշնամու պարագայում նաև աչքի առաջ ունենալով, որ նա տիրապետում է դեզինֆորմացիայի ամբողջ գործիքակազմին, և այստեղ սա վերցնել որպես ճշմարտություն շատ բարդ է, ուղղակի պիտի վերլուծության մեջ դիտարկել ընթացքը, դինամիկան, հա։ Այսինքն այս հարակից էլեմենտներից փորձում ես հասկանալ իրավիճակը որպես այդպիսի։ Հիմա
Քանի որ առավել ակտիվ է Ռուսաստանի Դաշնությունն իր միջնորդական առաքելության մեջ, այն էլ երկու մակարդակով, ինչպես նշեցի, փորձում ենք այս պատկերը վերականգնել այն հայտարարություններից, ուղղակի խոսքերից, որոնք արվում էին Լավրովի մակարդակով. Երևանում ուրեմն կային ձևական բավականին ռևերանսներ, բավականին իշխանության նկատմամբ, անձնավարչապետի նկատմամբ եւ այլն, բայց եթե մենք փորձենք բովանդակային էլեմենտին անդրադառնանք, բովանդակային էլեմենտի մեջ շատ չեն դրվագները որպես այդպիսին, այսինքն այնտեղ կար լուծումը պետք է բավարարի Արցախի ժողովրդին, որը այն վարչապետի խոսքը, որը չի կարելի դա չհամաձայնել, որ լուծումը պետք է բավարարի երեք կողմերին, եւ այստեղ մենք նաեւ հասկանում ենք, որ հնարավոր չէ, որ որևէ բան Արցախի կամքը հաշվի չառնի, Հայաստանը դա չի ստորագրի, հա, այս էր հայտարարության իմաստը, երկրորդը, որ սա իհարկե պիտի խաղաղ միջոցներով կարգավորվի, որը նորից նշվեց, եւ կա ինչ-որ հնարավորություններ դիալոգ առաջ տանելու, հա, եթե մոտավորապես փորձենք ֆիքսել, սա ունենք, Բաքվում մենք ունենք ավելի շատ պայմանական բովանդակային կետեր եւ այդ թվում խնդրահարույց, առաջինը դրանցից երևի արժի անդրադառնալ Լավրովի մակարդակով բարձրաձայնված, թեկուս ի պատասխան հնչեցված հարցին, հա, միջհամայնքային շփումների կարևորությունը եւ միջհամայնքային շփումների ակտուալ լինելը, դրանց բավականին հնարավորություններ ընձեռելը եւ այլ եւ այլ։ Սա մի անգամից ամրագրենք, հա, այդ միջհամայնքային շփման գաղափարը դա ադրբեջանի քաղաքական անկյունաքարերից է տարիների վեր, որի ժամանակաժամանակ հետ է քաշվել, հասկանալով, որ դա որևէ ձևով ընկալելի չի եւ դրանով շարժվել հնարավոր չի, իդեպ ոչ միայն Հայաստանի դիրքորոշումի ձեռնելով, այլ նաեւ Հայաստանի դիվանագիտական աշխատանքի արդյունքում համանախագահների դիրքորոշումի ձեռնելով, վերջին շրջանում Ադրբեջանը այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի խաղակարտը օգտագործում է աննկարագրելի ակտիվությամբ եւ կարծես հավասարության նշան է դրվում Արցախի իշխանությունների հետ, փորձում լիարժեք հավասարության նշանի հասցնել, հա, այստեղ ցավով պիտի ասեմ, որ մեր իշխանությունները, ուրեմն առիթ ունեցել եմ այս արտահայտությունն անելու, վարում են փակ աչքերի փակականջների քաղաքականություն, այսինքն անգամ այն պարագայում, երբ զգուշացվում է ձեր արած այս գործողությունը ուր է տանում, ուր է հասցնում, հա, շատ դեպքերում անգամ այդ զգուշացումը որևէ կերպ իր ազդեցությունը չի թողնում եւ այդ նույն գործելավոճը շարունակվելով վերում հասցնում է ինչ-որ արդյունքների, վատ իմաստով արդյունքների, հա, սրա մասին խոսում էինք դեռ տարեսկզբից, որ տալիս է հնարավորությունը, տալիս է հիմքերը Ադրբեջանին այս մոտեցումը առաջ մղելու, հա, եւ Ադրբեջանը այդ մոտեցումը առաջ մղեց, ասենք այսպես, կարգավիճակներով, որ իր կողմից չի դա հնչեցվում, արդեն համանախագահ երկրի արտգործնախարարի կողմից է դա հնչեցվում, որը հիմա միջնորդական առաքելության ամենաակտիվ դերակատարն է։ Հետևաբար մենք ստեղ ունենք մտահոգությունների տեղ, իհարկե ունենք եւ բավականին շատ։ Ինչն է մեր մտահոգությունը։ Ուրեմն տեսեք, հերիքա կոնֆլիկտը տեղափոխվի միջհամայնքային տրամաբանություն, մենք այստեղ Ղարաբաղի Արցախի սուբյեկտայնությունը հասցնում ենք էական հարված, էական հարված։ Իստեղ կան նաև ուրիշ գործոններ, որոնք այդ հարվածին գումարվում են հուսանք չիմացության պատճառով, հա, հիմա կանդրադառնանք հերթով։ Այսինքն ունեցանք Լավրովից սա։ Ունեցանք այն, որ Լավրովը ուներ ակնկալիք, որ Բրատիսլավայում հնարավոր կլինի ունենալ Երակոմ կամ Հնգակոմ հայտարարություն։ Երակոմ համանախագահներ կամ համանախագահ երկրների պատվիրակությունների ղեկավարներ, Հնգակոմ համանախագահներ գումարած Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարներ։ Այսինքն նա սրանով տալիս էր ուղերձ, որ ինքը ունի որոշակի բավարարվածության զգացողություն այս մաքոքային դիվանագիտության վերջին զարգացումներից, անկամ որ ակնկալում է Բրատիսլավայում այդպիսի արդյունք, որն էլ շատերը նույն ռուսական դաշտից ինչ որ կեր փորձում էին բեկման հետ համեմատել, հա։ Երրորդ էլեմենտը նույն Լավրովի կողմից այնտեղ բարձրաձայնված եւ հնչեցված, որ փաստորեն այս հնարավորությունների պատուհանը կա եւ ուղերձ անվանեմ դրան, ռևերանս անվանեմ, միքս անվանեմ, շնորհակալություն է Ադրբեջանի իշխանություններին, ռուսական նախաձեռնությունների նկատմամբ եւ ռուսական առաքելության նկատմամբ ընկալման փոխադարձ հասկացողության եւ այլի համար։ Այսինքն մենք ունենք այս իրավիճակը։ Մեկ էլեմենտ էլ գումարենք,
Ոչ, Արցախի հետ կապված նրանց ինչպես են ապրելու, ինչպես են զարգանալու եւ այլը, օգտագործում է ռուսերեն արտահայտությունը վիտոգի արդյունքում, պետք է որոշվի Արցախի ողջ բնակության կողմից եւ կոնտեքստը հիշեցնեմ, այդ ողջ բնակության արտահայտությունը օգտագործվում է համայնքային մոտեցման արտահայտած մտքից անմիջապես հետո։ Վերջին շրջանում շատ հաճախ չի խոսվում փախստականների վերադարձի մասին։ Մենք պիտի փորձենք, նաև այստեղ երևի խոսքը սուղված է մարդկանց, որոնք փորձում են ամեն կերպ որևէ նորություն չտեսնել այս ամենում։ Մենք պիտի փորձենք շատ հստակ տարբերակել, երբ ինչը ում կողմից է հնչում։ Որովհետև երբ որ այս ամենի մասին խոսում է Ադրբեջանը եւ միայն Ադրբեջանը, կարելի է մի փոքր ականջներից քաշած ասել, ոչ մի նորություն չկա։ Բայց երբ այս ամենի մասին արդեն Ադրբեջանը չի խոսում կամ միայն Ադրբեջանը չի խոսում, այստեղ պետք է ուղղակի ջայլամի քաղաքականություն վարել, որպեսզի ասել, ոչ մի մտահոգվելու առիթ չկա եւ այլ եւ այլ, հա։ Սա եթե Լավրովի բլոկից։ Հիմա ինչ ենք ունենում որպես հաջորդ քայլ, փաստացի։ Ուրեմն տեսեք, շատ հետաքրքիր իրավիճակ։ Լավրովի այս պայմանական, ասենք, լավատեսությունը, օպտիմիզմը, ընդամենը հաջորդ օրը սկսվող, ուրեմն Բրատիսլավայի նախապատրաստականը եւ ԵԱՀԿ նախարարական հանդիպումից, արտգործնախարարների հանդիպումից անմիջապես դիմացի օրը նախատեսվում էր արդեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո բանակցային գործընթացի հերթական փուլը, հա։ Այսինքն տարբերությունը, ուշադրություն եմ ուզում հրավիրել, մենք գործ ունենք 3 հաջորդող օրերի հետ՝ Լավրով, բանակցային օր, որից հետո այսօր փաստացի, երբ ընթանում է նախարարների խորհրդի նիստը, հա, հաջորդ օրը Ադրբեջանը անմիջապես այդ Լավրովյան լավատեսությունից եւ այդ դրական նոտաներից անմիջապես հետո շրջանառության մեջ է դնում այդ մեմորանդում կոչված փաստաթուղթը իր դիրքորոշման վերաբերյալ։ Հիմա այստեղ ես ստիպված եմ այդ հարցը հնչեցնել, հա, առաջինը շատ բնական հարց։ Ադրբեջանը սա անում էր համաձայնեցված համանախագահողների հետ կամ առնվազն Ռուսաստանի հետ որպես ակտիվ վերակատար վերջին շրջանի, թե անում էր առանց համաձայնեցման։ Որովհետև տեսեք, մենք երկու պարագայում էլ պրոբլեմ ունենք։ Որովհետև եթե սա համաձայնեցված էր, կամ ուզում եք մի փոքր իջեցնեմ այդ ալիքը, հա, տեղեկացված էր, սա ուղակի եւ միանշանակ գնահատականն է հայ-ռուսական հարաբերությունների այսօրվա վիճակին։ Կարող էր առանց տեղեկացնելու նման գործողության մյուս էլեմենտին էլ հիմա, Ագնես ջան, մյուս էլեմենտն էլ կանդրադառնանք։ Ես ուզում եմ, որ մեր ընթացքը հիմա երկուսից, հա, այնքան փորձի տրամաբանորեն խնդիրները դասավորել, որովհետեւ հիմա մեր իրականության մեջ այդ fake էլեմենտը, մանիպուլացնող էլեմենտը այնքան մեծ է, որ որևէ կերպ փորձենք շեղվել, հա, դրամաբանական ընթացքից։ Այսինքն խնդիրը հետեւյալն է։ Եթե տեղեկացված է, խնդիր ունենք։ Եթե տեղեկացված է, ես նորից հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Սա ուղղակիորեն ցուցիչն ու գնահատականն է հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս վիճակի։ Եթե կարելի է այդտեղ ձեզ լրացում, Լավրովը խոսք հնչեց նաև զենքի վաճառքի մասով։ Կարող ենք դրանել անդադարնը։ Եթե սա էլ գումարենք, հայ-ռուսական հարաբերությունների ցուցիչը գեղեցիկ, բարի կամ հիստերիկ գելույթները չեն։ Այդ ցուցիչները իրական քաղաքականության մեջ վերցվում են հենց այս պարագայում։ Լրացնեմ, եթե մենք գործ ունենք համանախագահության ձևաչափի հետ, իսկ մենք գործ ունենք համանախագահության ձևաչափի հետ, անկախ որ Ռուսաստանը ամենաակտիվն է, սա նաև ցուցիչն է Հայաստան-ԵՄ-ը, Հայաստան-Ֆրանսիա, Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների ներկայիս վիճակի։ Ուղղակիորեն ցուցիչն է։ Տարբերակ երկրորդ, եթե ոչ մի համաձայնեցում չկա եւ Ադրբեջանը գործել է այդ պրովոկատիվ շանտաժային կեցվածքով, վերջնագրով, հաշվի չառնելով անգամ համանախագահությանը, որտեղ հիշեցնեմ 3 երկրները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 անդամներն են մշտական։ Ենթադրում է, որ արձագանք պետք է լինի։ Տանք որևէ հավանականություն նաեւ այս սցենարին։ Բայց եթե մենք գործ ունենք այս սցենարի հետ, այդ փաստաթղթի հրապարակումից անմիջապես հետո պիտի լիներ արձագանք։ Այո։ Համանախագահության հայտարարություն արձագանքի մի տեսակ։ Երկրներից յուրաքանչյուրից համանախագահ երկրներից հայտարարություն, առնվազն Ռուսաստանից հայտարարություն, որտեղ Ռուսաստանի պարագայում ամեն ինչից զատ իմիջային էլեմենտ էլ կա, նախորդորն է իմ բանակցություն ունեցել։
Նախորդ օրն էին այդ լավատեսությունը արտահայտել։ Փաստ ենք։ Մենք արես պահը, երբ հիմա ձեր հետ նստազերուսում ենք, մենք ոչ մի նման հայտարարություն չունենք։ Այո։ Ինչ է սա նշանակում, երևի կարելի է դնել բազմակետ, որովհետև հակառակ սցենարը արդեն նայեցինք միասին, հա։ Հետևաբար, Ադրբեջանը այս քայլով իրականում սա վերջնագիր էր։ Այո։ Իրականում սա վերջնագիր էր եւ իր մեջ պարունակում էր եւս մեկ շատ վատ բացասական էլեմենտ։ Սա պահվածքի ցինիզմ ունի իր մեջ եւ նաեւ միաժամանակ պատկերացրեք մի հատ հիմա փորձենք այս հարցին նայել թարմ երրորդ հայացքով, հա, ոչ թե կոնֆլիկտի կողմերի հայացքով։ Եթե դու բանակցության մտնելուց առաջ հրապարակում ես այսպիսի փաստաթուղթ որպես քո պաշտոնական դիրքորոշում, մեկնաբանային ողջ դաշտը տալիս է քո կարմիր գծերը։ Մի պատկերացնենք մի հատ երրակում կամ հնգակում որևէ անատամ հայտարարություն առաջանա։ Պարզ է, չէ՞, որ անատամ հայտարարության հնարավոր մեկնաբանությունը դու արդեն արել ես։ Որտեղ դու նախապես ես այդ փաստաթուղթը հրապարակել։ Հետևաբար մենք կանգնեցինք իրավիճակի առաջ, հա։ Հիմա փորձենք արդեն կոմպոնենտները իրար վրա հավաքել։ Առաջի եւ եական բաղկացիչ։ Մեր իշխանությունները որևէ կերպ սեփական հանրությանն ու ժողովրդին այս ամենի հետ կապված դրան պատրաստող, բացատրող, process-ի հետ կապված իրենց վերաբերմունքը արտահայտող իրական ոչինչ չեն տվել։ Ես դրա վառ օրինակը բերեմ արտգործնախարարի ընդամենը վերջին երկու շաբաթվա մեջ 3 տարբեր հայտարարություններից կամ հանրային խոսքից էլեմենտներով, օրինակ դրանցից առաջինը, որ պարզվեց, ուրեմն կա պայմանավորվածություն հասարակությունները խաղաղության պատրաստելու։ Ուրեմն շատ կարևոր հանգամանք, հա, կա խոսակցություն, սա ուրիշ հարց է։ Կա ցանկություն, սա ուրիշ հարց է։ Կա քննարկում, սա ուրիշ հարց է։ Կա պայմանավորվածություն, սա լրիվ ուրիշ հարց է։ Հետո մենք ունեցանք երկրորդ էլեմենտը, ելի այսպես դոզայով բաց թողած, հա, որ Հայաստանի եւ Արցախի մշտական կոնսուլտացիաները իրար հետ, ինչ որ իմաստով նաեւ Արցախի ներգրավվածությունն են ապահովում բանակցային գործընթացին։ Լավ։ Արժի սա մեկնաբանել։ Այսինքն իշխանությունը, որը եկած առաջի օրը առանց որևէ նախնական պատրաստվելու, առանց կոնսուլտացիաների, առանց ոչ մի բանի, դրել է առաջի խնդիր Արցախը պիտի վերադառնա բանակցային սեղան, լիարժեք վերադառնա բանակցային սեղան, դրել է շատ լավ միտք, բայց իրականացման եւ նրա տեխնոլոգիայի մեջ ահավոր ապաշնոր։ Այսօր ասում է, որ Հայաստան-Արցախ մեր շփումները Արցախի ներգրավվածության ապահովումն են կամ ապահովման մի հատվածը։ Եվ վերջապես երրորդ էլեմենտ։ Կապաթեթ գրեթե ցիտում եմ, հա։ Կապաթեթ, որտեղ կան իհարկե եւ վստահության միջոցներին առնչվող էլեմենտներ եւ ընթացքին գործընթացի։ Այո։ Եվ սա ասվում այն պարագայում, եւ թե միջև այդ բոլոր հնարավոր ձևերով եւ եղանակներով ասվելա, որ չկա բանակցություն։ Այո։ Կա տեսակետների ճշգրտում, կա այս կային կային, բայց բանակցություն չկա, մենք փորձում ենք հասկանալ ուր են գնում ճանապարհը, որն է մարզերի հետ Հայաստանի ճանապարհների համեմատություններ, համադրություններ եւ այլը եւ այլը արդեն վարչապետի մակարդակով։ Հիմա փաստորեն կարող ենք արձանագրել, որ կա հստակ բանակցություն։ Այնինչ բնականաբար, այսինքն դրանք անգամ հասել են նրան, որ ինչը մենք այսօր տեսնում ենք, որ համանախագահ երկիրը արդեն խոսում է հնարավորությունների պատուհանի մասին, հնարավոր առաջընթացի մասին, երրակոմ կամ հնգակոմ հայտարարության մասին, մեր սեփական արտգործնախարարը խոսում է այն մասին, որ մենք ունենք փաթեթ եւ փաթեթի մեջ չգիտեմ ինչ էր։ Այսինքն այս ողջ ընթացքում հանրությունը ինչ որ իմաստով դրվել է ուղղակիորեն շփոթի իրավիճակի մեջ, նորմալ տեղեկացվածության կամ պատրաստվածության ոչ մի էլեմենտ չտալով։ Սա մեկ։ Երկրորդը, կրկնեմ բոլորի համար, ովքեր այս ամենի մեջ ոչ մի նոր էլեմենտ չեն տեսնում, 3 օր հերթականությամբ Լավրով լավատեսություն բանակցություն Ադրբեջանի հետ, Ադրբեջանի շանտաժ եւ պրովոկացիա, արձագանքի գոնե այս պահիդրության բացակայություն, հետեւից բանակցային գործընթաց։ Այսինքն մենք չենք հասկանում, որ այստեղ սովորական իրավիճակից Ադրբեջանի հայտարարությունների իրավիճակը էապես տարբերվում է, որովհետև այստեղ մենք մի անգամից գործ ունենք համանախագահության կամ ուղղակիորեն Ռուսաստանի հետ առնչությունների եւ պատասխանատվության էլեմենտի, որ Ադրբեջանը տես պատասխանատվություն ա վերցրել իր վրա այդ կարգի տապալել
Ռուսաստանի արտգոսնախարարի այցը, ստեղծված իրավիճակը, ֆոնը եւ այլը եւ այլը։ Սա ինձ թվում է մտածելու շատ մեծ տեղիք է։ Պան Բեկարյան, տեսեք, Ադրբեջանը հրապարակում է Ղարաբաղյան հարցով իր դիրքորոշումը։ Այն էլ որտեղ ՀՀԿ նախարարական հանդիպման ժամանակ շրջանառության մեջ է դնում փաստորեն այդ փաստաթուղթը։ Մենք 1.5 տարի է չենք կարողանում հասկանալ, որն է Արցախի հարցում մեր իշխանությունների դիրքորոշումը։ Զորապնացականյան այսօր ելույթ է ունեցել, 7 կետերով անդրադարձ է արել եւ իհարկե արդեն ասել է, որ այս դիրքորոշումը մեզ համար ընդունելի չէ, եւ այդ 7 կետերը կարելի է համարել որպես մեր դիրքորոշում, չգիտեմ, փաստաթուղթ այդ ելույթը կարելի է համարել։ Հասկացա, հիմա ուրեմն ձեր հարցի առաջի հատվածին մի երկու լրացում անեմ ու անդրադառնամ երկրորդ հատվածին։ Ուրեմն Ադրբեջանը վերջի շրջանում փորձել է ու փորձում է միջազգային հանրությանը բացատրել, համուզել, որ Հայաստանում նոր իշխանությունների հայտնվելուց հետո իրենք տվել էին ժամանակ եւ դա իրենց կողմից շատ մեծ ժեստ էր եւ այդ ժամանակը լրացել է։ Սա մեկ։ Երկրորդ, Ադրբեջանը փորձում է հնարավոր բոլոր պրովոկատիվ կեցվածքով ոչ միայն բանակցային սեղանին, այլ սահմաններին, զորավարժություններ, հայտարարություններ տարաբնույթ։ Մենք սպասում ենք մեր գլխավոր հրամանատարի, Գերագույն գլխավոր հրամանատարի հրամանին հարցուժային լուծելու համար եւ այլ, այսինքն մենք ունենք այս հայտարարությունների ողջ բլոկը։ Ադրբեջանը փորձում է ցույց տալ, որ Հայաստանը ապակառուցողական է, դրա ամենամեծ ջանքերը իմի բերեց եւ սկսեց կիրառել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում արված հայտարարությունը։ Ադրբեջանը միաժամանակ օգտվում է բոլոր հնարավոր բաստողումներից, որը իրականացնում է այս իշխանությունը։ Մենք դրա մի օրինակը բերեցինք, համայնքային մոտեցումը կամ մոդելը, ինչ սանդղակի բարձրացնելը, դրա մեկ այլ օրինակ է այդ ինքնորոշման իրավունքին հասցվող անընդհատ հարվածները, օրինակների վրա բերեմ, հա, կանկալում, որև որ իլուր աշխարհի հազար անգամ, որտեվ այս իշխանությունը նաև միած շատ հետարքի ձեռագիր ունի։ Եթե ինչ որ բան հայտարարում է ու իր ականջներին հաճոյ է թվում, մոտը տպավորություն ալինում, որ դա հազար անգամ է պետք հայտարարել։ Որ մենք Արցախի հետ չունենք որևէ տարաձայնություն, մեր մոտեցումները նույնական են անգամ նյուանսներում։ Կա ընկալում, որ այս հայտարարության ներքո Արցախի սուբյեկտայինությունը հարված է հասցնում։ Կա ընկալում, որ երբ որ գնում է Ստեփանակերտ եւ Կիսատ-Պրատ հանդիպում նախագահի թեկնածուների հետ, այն էլ ընտրելով ում հետ հանդիպես, ում հետ չհանդիպես, Արցախի սուբյեկտայինությունը հարված է հասցնում։ Կա ընկալում, երբ որ հայտարարում ես, օրինակ, որ պիտի լինի այնպիսի լուծում, որը ընդունելի լինի Արցախի, Ադրբեջանի, Հայաստանի համար, Արցախի սուբյեկտայինությունը հարված է հասցնում, որտեղ Արցախինը ինքնորոշման իրավունք ան անդունելիության դաշտում չի։ Դրա մասին խոսել ենք բազմաթիվ անգամ։ Կա անկալում, երբ որ չհամուզված, չստուգած Մեհրիբան Ալիևան ինչ է ասել, այդ չստուգած ինֆորմացիային պատասխանում ես ու պատասխանում ես առաջի տիկնոջ մակարդակով, պատասխանում ես Ադրբեջանի առաջի տիկնոջը, չմտածելով, որ նա միայն առաջի տիկինը չի, նա փոխնախագահ, նա երկրի, չմտածելով, որ իրավարությունը Արցախ հրավիրելու մի քիչ այլ բնույթ ունի եւ դրանով նույնպես հարված է հասցնում Արցախի սուբյեկտայինությանը։ Այսինքն, այս ամեն արած պատուհաս քայլը Ադրբեջանը օգտագործել է, օգտվել է ողջ ծավալով։ Եվ երեք օրինակ Ադրբեջանի այդ փաստաթուղթը հրապարակելուց հետո, հա, ժոպեների տարբերությամբ պիտի լիներ արձագանք, ժոպեների տարբերությամբ։ Իսկ այդ արձագանքի հնարավորությունը ուներ վարչապետը ԱԺ-ում հարցու պատասխանի ժամանակ, որը բոլոր հնարավոր եղանակներով դրանից փախավ, ինքը ավելի կարևոր գործով էր զբաղված, թատիկներ էր կտրել տարբեր, հա։ Ուրեմն կարող էր լինել բրիֆինգը արտգործնախարարի հենց Բրատիսլավայից։ Ասում ենք այդ կորցրեցինք։ Հիմա, եթե վերադառնանք Զորաբ Մնացականյանի այսօրվա ելույթին։ Այո։ Փառք Աստծո, մենք ինչ որ դիրքորոշում ունենք։ Մենք ինչ որ դիրքորոշում ունենք։ Եթե կետերին մի փոքր փորձենք անդրադառնալ, նորից Փառք Աստծո, հիշեցինք, որ Արցախի ինքնորոշման իրավունքը առաջնային է։ Հիշեցինք։ Այսինքն պետք է ստեղծել այս ողջ ֆոնը, լկտիացնել Ադրբեջանին այն աշճան, ինչքան լկտիացրել ենք, Աստված գիտի ինչ հետևանքներով։ Նոր հիմա վերադառնալ այն հիմնարար սկզբունքային հարցերին եւ մեր դիրքորոշմանը այդ հարցերում։ Իմաստը, ես չեմ ուզում որևէ կերպ
մենք վերլուծականից սուբյեկտիվ դաշտ անցնենք։ Ես պիտի հիմա ողջ ունեմ արտգոս նախարարի այսքան ուշացած ելույթը, դիրքորոշում արտահայտող։ Ես պիտի ափսոսանք հայտնեմ, որ սա չի արվել ավելի շուտ ու բազմիցս անգամ հնարավորություններ են կորցվել սրա հետ կապված։ Ափսոսանք պիտի հայտնեմ, որ սրան հակառակ հազար քայլ ու սխալ է արվել։ Եվ դրան գումար եմ այն, որ երբ որ ընթացել ես այն ճանապարհով եւ այսօր անգամ ուղում ես, ուղումը դելա թերի լինում։ Ահա։ Որովհետեւ երբ որ խոսվում է նրա մասին, որ Ադրբեջանը պիտի ընդունի այդ պարտավորությունը կա ելույթի մեջ, Արցախի ինքնորոշման իրավունքը անգամ Ադրբեջանի կազմից եւ իրավահասությունից դուրս լուծելու, այստեղ գործիքակազմի խնդիր կա, մեխանիզմի խնդիր կա։ Ալիևի կամ Ալիևայի հայտարարությունը համարելու են ընդունել։ Այսինքն այդ մեխանիզմը ընկալում են, որ միջազգային երաշխավորված մեխանիզմի մասին պիտի խոսքը լինի։ Ընկալում են, որ ընդունել բառը բավարար չի, որովհետեղ ժամկետների հարց պիտի լինի, որպեսզի այդ անգամ որևէ փոխզիջումային տարբերակը կարգավորման գործընթացի բալանսավորվի, ոչ թե խոստումը լինի ինչ-որ բանի փոխարեն։ Այսինքն այնքան մտածելու տեղ կա այդ ելույթում։ Սա գիտեք ինչին նման մոտավորապես, շատ վատ համեմատություն եմ անելու, բայց անեմ էլի։ Ուրեմն, երբ որ աշակերտը ստուգողական աշխատանքները ուսուցչին հանձնում, ամեն անգամ արած առնում 100-ից ավել սխալ մի հատ մի էջ գրածի մեջ, հա, երբ որ գալիս է մի հատ աշխատանք, որը մեջը 7-8 սխալ ունի էլի, ուսուցիչը երջանկանում է։ Հիմա երջանկություն կա արտգոս նախարարի ելույթի մեջ։ Սա պետք է բացառապես պատասխանատու համարենք Զորաբ Մնացականյանին այս դեպքում, պարոն Բեկարյան։ Հիշում եք վերջին հայտնի հարցազրույցից հետո էլի մեղադրանքներ էին հնչում իր հասցեին, բայց մյուս կողմից էլ այդ դիտարկումներ արվում, որ երբ որ sense խառնաշփոթային իրավիճակ է ստեղծում, մենք պարոն Փաշնյանի կողմից ունենք փաստորեն 4 տարբեր հայտարարություններ։ Մայիսի 9-ին հայտարարեց, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան, հետո ասաց, որ Արցախը Հայաստան է եւ վեր, հետո ասաց, որ լուծումը ընդունելի պետք է լինի 3 ժողովուրդների համար, հետո ասաց, որ Արցախը եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումները փաստորեն նույնական են։ Զորաբ Մնացականյան կարող է դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Խնդիրը ավելի խորքային չէ նկատի ունեմ։ Չէ, բնականաբար խնդիրը խորքային է։ Այսինքն այդ երկրորդ կարծիք չկա։ Ես չեմ կարծում, որ մեր դիվանագիտական ծառայությունը եւ այն որակը, ինչ որ մենք այսօր ունենք, դրանք իրար համարժեք են։ Որևէ կերպ։ Մենք այսօր ի ցույց ենք տնում աշխարհին շատ ավելի ցածր որակ, քան կա իրականում։ Ինչի համար է այսպիսի վիճակ, ինձ թվում է պատասխանը մենք էլ գիտենք, մեր հերոստատողն էլ գիտի եւ այլ եւ այլը։ Որտեւ արտաքին քաղաքականության համար պատասխանատուն իդեմս երկրի վարչապետի այս ամեն ինչի տիրապետումից Ա հերույ է, Բ չունի լսելու ընդունակություն, Գ եւ այլ։ Ավելի կոպիտ արտահայտություններ չանեմ, բայց մյուս կողմից կներեք Ամիր ջան, ումից պահանջենք։ Այսքան էս հարցն էլ կա։ Այսինքն կարելի է ֆիքսել, ինչ որ ասում եմ, որ որակը որևէ կերպ իրականությունը չի արտահայտում։ Պարոն Բեկյան, տպավորությունն է, որ եւ ավելի ամրապնդվում է փաստորեն այդ կարծիքը, այդ տպավորությունը, որ բուրըն զարգացումներ են գնում եւ մենք արդեն փաստեր ենք տեսնում, փաստացի փաստերով մենք տեսնում ենք։ Մյուս կողմից մենք ունենք ներհայաստանյան իրավիճակ, երբ օրինակ Նիկոլ Փաշնյանը հասարակությանը զբաղեցնում է Թաթիկները կկտրեմ, Սերգ Սարգսյանին նույն օրը մեղադրանք են առաջադրում։ Դե, ասեմ ձեզ, եթե ուշադրություն դարձնեք, բոլոր այդ տիպիկ հայլերն ու գործողությունները հենց ամենասուր պահերին են արվում։ Այո։ Եվ օրինակ դրանից անգամ կարելի է եզրակացություն անել։ Օրինակ ես ձեզ բերեմ, հա, պարզագույն։ Ինչ որ իրավական գործընթաց կա Սերգ Սարգսյանի հետ, իրական իրավական գործընթաց։ Այսինքն իրական իրավական գործընթացի արդյունքում նույն այդ խափանման միջոցը այդ տրամաբանության նա ենթարկվում։ Թե սերության տրամաբանության նա ենթարկվում, հանրության վրա դա վաճառելու եւ նրա ուշադրությունը շեղելու տրամաբանության նա ենթարկվում։ Թե ենթարկվում է տրամաբանությանը դրսում ունեցած կոնսուլտացիաների եւ այստեղ պայքարող թևերի կամքը ջարդելու։ Իսկ որ տրամաբանությանն է ենթարկվում։ Ես նույնց եմ ասում, ես ամենը պարզ է։ Բայց մյուս կողմից, եթե մենք այսօր խոսում ենք Բրատիսլավա եւ երկրի արտաքին գերատեսչության աշխատանք ընդեղ, մենք չենք էլ կարող ասել, գիտեք տղաներ, մենք ձեզ բոլորիդ արտակարգ հասկանում ենք,
մեր համար պարզ է ինչա կատարվում եւ սկսելու ենք տարապել ցարիզմով։ Ոչ մեկ ոչ մի բանում չի թերացել մեղավորը ցարնա։ Էս էլ տարբերակ չի։ Սենց էլ չի ստացվի։ Իդեպ, եթե մեդալի մյուս կողմից նայենք, հա։ Պանունացական։ Այո, այսօրվա իր ելույթով արտգործնախարարը նաեւ ցույց տվեց, որ արտգործնախարարությունը լրիվ չի մահացել։ Ուրիշ բան, որ այս ելույթին համաձայնվելու, եթե համաձայնություն են տվել, կամ այս ելույթի դրույթները արդեն հրապարակելու եւ այլի հետ կապված ինչ կարգի բարդություններ առնել միջև արել։ Եվ վերջերս չմոռանանք, չմոռանանք, շատ կարեւոր էլեմենտ։ Երեք տեղի են ունեցել բանակցությունները Զորաբ Մնացականյան, Մամեդյարը եւ Միսկի խմբի համանախագահներ։ Բանակցությունները տեղի են ունեցել Ադրբեջանի մեմորանդումը հրապարակելուց հետո։ Այո։ Եվ հետ էլ հերիք չի։ Այդ բանակցությունների արդյունքում մեր արտգործնախարարությունը երկու հատ, մեկը մեկից ոչ ադեկվատ պրես ռելիզա հրապարակեց։ Դրանց մասին էի ուզում խոսել։ Ինչի մասին է խոսում։ Մեկը մեկից ոչ ադեկվատ այդ ռելիզները։ Այսինքն, երբ որ առաջի հայացքից, հա, եկեք մի հատ իրական տպավորություն պատկերացնենք, Զորաբ Մնացականյանը մտավ հանդիպելու համանախագահների հետ։ Առաջի կետը զրույցի որը պիտի լիներ։ Ընկերներ, ո՞ր է ձեր արձագանքը հակառակ կողմի շանտաժի վերաբերյալ։ Եվ եթե այդ եղել է, ինչի՞ դա չկա պրես ռելիզում։ Ասում եմ, ուշադրություն մի դարձրեք, պարոն Բեկարյան, այդպիսի արձագանքներ կան, ուշադրություն մի դարձրեք այդ փաստաթղթին։ Լավ, իսկ այլ այն միշտ դա է պահանջում։ Իսկ այլ իմանալ, ինչին ուշադրություն դարձնենք։ Մեզ դնենք գժիտեղ ու ապրենք այդ ասֆալտին փռելու, ցխելու եւ այլ տրամաբանություններով։ Եվ այդ ընթացքում այս երկիր ուր հասնի, հասնի։ Երկու պրես ռելիզա տվել էլի եմ ասում, այսինքն ուրիշ բան գոնե ասա իր առաջինում չանդրադարձավ, մտածելով երկրորդում կանդրադառնա, հա։ Վստահության ամրապնդման միջոցառումների իրականացման մասին է խոսվում երկու համամուլի հաղորդագրությունում, այլ ընդգծված խաղաղությանը նպաստող միջավայրի ձևավորման ուղղությամբ քայլերի ձեռնարկումը։ Ես ձեզ հարց եմ, այդ մեմորանդումի հրապարակելուց հետո սրանց մասին խոսակցությունը իրավիճակին ադեկվատ է, համարժեք է։ Պարզ է, չէ՞, որ ոչ։ Եվ երեք գիշերվանից ստեղծված մթնոլորտից ու ֆոնից, մեր ոչ մեկի աչքերին չերևացող կոնսուլտացիաներից, մինչև այսօր ցերեկ, ինչը փոխվեց ինձ սրությամբ, որ մենք ունեցանք վերջապես Զորաբ Մնացականյանի ելույթը դիրքորոշում արտահայտող։ Այո։ Իր թերություններով հանդերձ, բայց թողենք, որտեղ այնքան ասում եմ վերել կա, որ այսօր թերություններին այս ելույթի չանդրադառնանք, հա։ Եվ միաժամանակ ԵԱՀԿ գործող նախագահը խոսեց, որ մեծ մտավախություն ունի Ղարաբաղյան կոնֆլիկտի գործընթացում նոր էսկալացիայի հետ կապված։ Ինչ էր սա։ Ադրբեջանի պրովոկացիա ցանկությամբ այլ խնդիրներ այլ ձևով լուծելու, ուր ենք վերել հասցրել։ Մինչև այս դիրքորոշում արտահայտել է։ Լավ է, սա ամեն ինչը մտածելու խնդիր է, չէ՞։ Վերջիվերջո մեր հայրենիքին է, չէ՞, առնչվում։ Մեր երեխեքին է առնչվում սահմաններին կանգնած, մեր հայրենիքին է առնչվում, մեր վաղվանը առնչվում։ Թե չէ նույն հաջողությամբ հիմա թատիկներից էլ մատիկների կանցնենք, մի երեք ամիս էլ դրա վրա մտածենք, հա, հետո։ Հետո։ Հակուղու արջև ենք հայտնվել, պարոն Բեկարյան։ Բարդ իրավիճակ ունենք։ Մենք այսօր բարդ իրավիճակ ունենք, ես պատահական չէր, որ անգամ դրամաբանական շղթան դասավորելուց մինչև կոնկրետ Ղարաբաղյանինը, որը ամենագերակա խնդիրն է մեր անվտանգային եւ արտաքին քաղաքական համատեքստում, հա, բայց ես պատահական չէր, որ անդրադարձը տվեցի, մի հատ նայեք ցուցիչը վերցրեք ու նայեք հայ-ռուսականը, հայ-ամերիկյանը, հայ-եվրոպական, ուզում եք առանձնացնել հայ-ֆրանսիական։ Ուր ենք մենք։ Հաջորդ հանդիպումը պաստորեն շատ արագ է լինելու, հունվար ամսին։ Դեկտեմբեր հաջորդը լինելու է պաստորեն հունվար ամսին։ Դե այսպես, ուրեմն, իրենց եթե ամրագրածով նայենք տարվա սկզբին, տարվա սկիզբը ասածը մի քիչ կարելի է լայն ընկալել, ես չգիտեմ, որտեղ ինֆորմացիա արտահոսքի արդեն եղել, որ հունվարին է լինելու։ Ես չեմ բացառում, որ արանքում էլ ինչ-որ բաներ լինեն, որևէ կերպ չեմ բացառում։ Եվ վերջիվերջո եկեք մի բան էլ հասկանանք, հա, մենք հիմա զրուցում ենք, բայց զուգահեռ ընթանում է նախարարների խորհրդի նիստը։ Այո։ Եվ արդյոք մենք այնտեղ արդեն ոչինչ չենք տեսնելու, ես չգիտեմ։ Մենք արդեն ինչ-որ բաներ տեսանք, մինչև մեր զրույցը սկսելը։ Տեսանք Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը եւ անդրադարձը Ղարաբաղյանին։ Այս նախարարական խորհրդի նիստին, Ադրբեջանի տարածքային ամբողջականության եւ այլի վերաբերյալ։
Տեսանք էսկալացիայի վտանգի զանգը ԵԱԿ-ի գործող նախագահի։ Տեսանք Զորաբ Մնացականյանի ելույթը։ Բայց ախր դա շարունակվում է։ Կար հնուց ակնկալիքը երկու օր առաջվա Լավրովի հնչեցված համանախագահների կամ հնգյակի հայտարարության։ Եթե նայում ենք տարիների փորձի տեսանկյունից, ժամանակ առ ժամանակ կարգավորման գործընթացի վերաբերյալ տեսակետ են արտահայտել նաև համանախագահ երկրների արտգործնախարարությունները։ Միաթելը մենք էս ամեն ինչի իմի բերելու խնդիր ունենք, որը կարծում եմ դեռ ուրեր կան։ Պարոն Բեկյան, այս պայմաններում հայկական կողմը եւ փաստորեն նաեւ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը, ինչու ենք մենք շարունակում խոսել ժողովրդներին խաղաղության նախապատրաստելու, շարունակում ենք սեր քարոզել, այդ փոխայցելություններն են շարունակվում, այս օրերին փաստորեն հայկական եւս մեկ պատվիրակություն է Բաքվում գտնվում, տեղի ունենում Եվրոպա, Կովկաս, Ասիա միջազգային տրանսպորտային միջանցքի միջկառավարական հանձնաժողովի 14-րդ նստաշրջանը, սրանից առաջ լրագրողների փոխայցելություններ տեղի ունեցավ։ Այս հատվածով ինչ է կատարվում փաստորեն։ Ամեն ժամ տեսեք, էլի մենք պիտի փորձենք ամեն ինչը նայել հավասարակշռման, համադերման եւ այս հնարավոր համարժեքության ներքո, հա՞։ Այսինքն, եթե մենք ունենք հռետորաբանության ավելի նորմալ վիճակ բոլոր կողմերում, ինչու ոչ։ Այո։ Այսինքն, ով է խոսում նրա մասին, որ մենք պիտի լինենք ագրեսիվ եւ այլը եւ այլը։ Այսինքն, այստեղ կա սիմետրիայի խնդիր։ Այո։ Երբ որ նորից կրկնեմ, հա, դիմացի կողմը անում է ինչ որ անում։ Իսկ դու ստեղ Երևանից Ստեփանակերտ հրավեր ես անում։ Մուղամ լսելու։ Հիշեցնեմ։ Արցախի հանրապետության առաջին տիկինը Աննա Հակոբյանը չի։ Ուղղակի հիշեցնեմ իր հրաշտակողներին։ Եթե ինքը համարում է իրեն առաջին տիկինը նաև Արցախի հանրապետության, հա, ուրեմն ինքը պիտի հասկանա, որ ինքը Արցախի սուբյեկտայինությունը տրորում է։ Եթե ինքը դա անում է որպես ուղղակի հայ մայր, հայ կին, նա պիտի դա գոնե անի գեղեցիկ ձևով համագործակցած Արցախի հայ կնոջ կամ մոր հետ, կամ առնվազն դա անելուց պիտի հաշվի առնի, որ նորից կրկնեմ, ինքը չի հրավիրում այս պարագայում Ադրբեջանի առաջին տիկնոջը միայն, Ադրբեջանի առաջին տիկինը փոխնախագահն է երկրի։ Այսինքն, երբ որ ես ամեն ինչը որևէ կերպ հաշվի չես առնում, դա ախր ավելի ծաղելի վիճակ կա։ Երբ որ անգամ չես ցուցել այդ ինֆորմացիան այդ մուղամ լսելու ցանկության իրականա, ֆեյքա, երբ հասվեր, ինչ հասնի, ինչի մասին ենք խոսում։ Հետևաբար, այսօր մեր արտգործնախարարը իր ելույթով դիրքորոշում ներկայացնող ինչ որ խնդիրներ փորձեց հետ բերել իրական ռելսերի։ Ստացվեց դրական եւ ամբողջական ոչ, բայց փորձեց։ Հիմա առաջի եւ ամենաեական խնդիրը պիտի լինի այս գիծը կարգավորել ամբողջական եւ լիարժեք այդ ամենը դնել ռեսերի վրա։ Սա մեկ։ Որովհետեւ անգամ այսօր բարերը չասելով այդ քաղաքների անունները կարծես իրանց համար են ցուլի կարմիր կտորը լինեն, հա։ Վիեննա, Սանկտպետերբուրգը չի նշվում, բայց էդ էլ կա Մնացականյանի ելույթում, հա։ Այսինքն այդ ամենը ռեսերի վրա բերելու խնդիր կա, սա մեկ։ Հասկանալու խնդիր կա, որ Արցախը ձայն է։ Եվ եթե որևէ մեկին տղայական դուր է գալիս, որ ինքը համակարծիք է եւ ընդեղից ուրիշ ձայն չկա, իր տղայականը այս երկրի ազգային եւ պետական շահերից բարձր չի կարա լինի։ Պետքա դա հիշել այստեղ, պետքա դա հիշեն Արցախում, դա պետքա անկալի մեր հանրությունը։ Անկամ եթե խելագարի պես սիրահարված է մեր վարչապետին, սա պիտի ընկալի, որ կան խնդիրներ, որոնք ճաշակային դաշտում չեն, ֆանատիզմի դաշտում չեն, մի քիչ ավելի այլ դաշտում են, կյանքի եւ ամտանգության առնչվում։ Երրորդը, մեր զինված ուժերը պիտի հստակ պատրաստ լինեն ցանկացած պրովոկացիայի, շատ ավելի պատրաստ, քան միշտ։ Մենք միշտ ապրում ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, մենք այսպես թե այնպես գոնությունը թույլատրելու իրավունք չունենք, բայց այսօր իրավիճակը էապես տարբերություններ ունի մշտականից։
Անկախ նրանից, որ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, իրենց քաղաքական կիսամեռած կապիտալիզացիայի համար կասեն, որ ոչինչ չի փոխվել, ամեն ինչ նույնն է, եւ այլը, հա? Մի բան եկեք իրար հետ հստակ ֆիքսենք, ու այս նույնը տանք նաեւ մեր հանրությանը։ Անվտանգությունը մնացած բոլոր հարցերից ու ոլորտներից տարբերվում է մի շատ էական հանգամանքով։ Եթե այնտեղ մարտահրավերը անգամ ունի 0.801% հավանականություն, դա պետք է հաշվի առնել։ Դրա համար ինքը անվտանգություն է։ Իսկ այսօր այդ հավանականային դաշտը զերոներով չի չափվում։ Շատ-շատ ավելի բարձր է։ Մեծ են ռիսկերը։ Հերք։ Շնորհակալ եմ, պարոն Բեքարյան։ Ձեզ շնորհակալություն։ Այսօր իմ հյուրը վերլուծաբան, փորձագետ Կարեն Բեքարյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։